գնանք նախ եւ առաջ ինչ որ ազդեցություն ունեն, որովհետեւ այս տարիների ընթացքում նրանք ընդգրկված լինելով ավականու մեջ չեն կարողացել եւ չեն էլ ցանկացել ազդել որոշումների կայացման վրա։ Դրա մասին է վկայում այն չարաշահումները եւ նաեւ Երևան քաղաքում կրկին եւ կրկին մշակութային ժառանգության վերացումը, եթե նրանք իրոք այդ մտավորականներն են, ում սիրտը ցավում է Երևանի համար, ապա նրանք դա պետք է չտային։ Ընդհուպ մինչև Տարոն Մարգարյանի դրան առջև անելով բողոքի ցույցեր, թույլ չտալով, եթե նույնիսկ նրանք այդ հանրապետական կուսակցության ցուցակով են մտել ավականի, նրանք կարող էին դա կանխել, բայց դա իրանք չեն արել, մենք դրա չունենք։ Այսինքն, եթե նույնիսկ դու ձայն չես բարձրացնում, լռում ես, չես կանխում, միգուցե այդ ձայն հանելը չլիներ, չունենար այն ցանկալի հետևանքը, բայց այնուամենայնիվ դու պետք է չլռես։ Իսկ մենք տեսել ենք, որ իրենք լռել են, եւ այս լռությունը բերել է նրան, որ տեղի է ունեցել հանցագործություն։ Ինչու են ըստ ձեզ նախընտրում մտավորականները հենց ՀՀԿ-ի հովանուտակ հանդես գալ, ներկայանալ։ Ոչ բոլորն են նախընտրում, այդպես չէ։ Դուք կարծում եմ տեղակեք, որ բազմաթիվ մտավորականներ այդ ցուցակներում չեն ներգրավում, դեռ ավելին նույնիսկ չեն ցանկանում ստանալ պետական պարգևներ եւ հրաժարվում են այդ այսպես ասած պետական պետական պարգևներից։ Այդպես չէ, ուղղակի ոմանք նրանցից հավանաբար ինչ որ ակնկալիքներ ունեն հանրապետական կուսակցությունից, դրա համար ընդգրկում են եւ դրա համար նաեւ լռում են։